Բարև բոլորին։ Դեկտեմբերի 11-ն է, 25 թվի։ Այսօր նախապատրաստենք մեղուները ներս տնելուն։ Ուրեմն թույլ ընտանիքներ կա բավական շատ։ Այս ընտանիքների ձմեռացումը, գարուն դուրս գալը մի քիչ կասկածելի է։ Այսինքն 50-50 է, կարան և դուրս չգան, մարեն։ Դրա համար մի այսպիսի բան եմ արել, փորձարկում, տեսնենք ինչ դուրս կգա։ Այ այսպիսի ուժեղ մեղվա ընտանիքի վրա 10 ռամկանոց բավական ուժեղ սետկա եմ դրել երկաթի։ Սրանք հին վարագույրներից կարված մեկուսարաններ են։ Յուրաքանչյուր հին այս մեկուսարանի մեջ դրված է մի փոքր ընտանիք։ Նոր մայրը իր երկու ռամկա ընդամենը լանգստրոթ բանի հետ, մեղուների հետ։ Կողքերն էլ ուրիշ ընտանիքներ են, այսպես 1, 2, 3, 4, 4 ընտանիք։ Հիմա եթե տեսնենք մի շրջանականոց մեղու էլ գտնենք, այստեղ դնենք ու գարունը շուտ դուրս կհանենք, տեսնենք վիճակները, մայրերը ամենակարևորը որ կենդանի մնան, լավ կլինի։ Դե բոլորիս ցանկանում եմ բարի ձմեռացում։